հաղամոլության մեխանիզմները որոշ չափով համընկնում են հոգեակտիվ նյութերից կախվածության առաջացման մեխանիզմների հետ։ Արդյոք օբյեկտը հաճույք ստանալն է խաղալով, թե օբյեկտը անաշխատ եկամուտներ ձեռբերելն է։ Պարտվեց ավելի ադրենալին արտադրում, մի հատ էլ նորից հայրան մղում էլի նոր գործողությանը։ Մենք արդեն սննկացման եզրին ենք, երեխաները տուժում են, տունը արդեն վաճառքին է, նույնիսկ կնոջն է խաղացել։ Այդ պտույտները մարդու ուղեղում առաջացնում են կենտրոն, պահանջմունքի կենտրոն։ Դոֆամինի ավելցուկը, որի կարիքը մարդը միշտ ունի, շատ հաճախ այ մատի այս հարվածով է լինում։ Կները խոսքիս համար գումարի հաշվին բյուջեն ապահովել։ Բաց թեմա այսօր ժամը 20:00-ին։